սկզբաներ, բանը եւ բաները առաստված եւ աստված էր բան։ И սկզբանը գелնա, մի հեքիաթ պատմեմ, դերավորենք։ Բանը նանում է, որ տատը այն աշխարհին մոտ է, թորնել այն աշխարհից նորա եկել։ Տատիկի արտադրամասը պետքա քանդի։ Հենց այդ եզերական цаրի տակ ապրումա տատիկը։ Եկեք цаրի անունը դնենք Wi-Fi։ Այս դերույթում կարաս խփես, կարաս գցես։ Կարելի է, բայց արդեն 7 տարեկանից հետո երեք են աตา մուացեց մտնում է այլ դիրույթ։ Ոախեր կառաջանան։ Երեխին պետք չի խանգարել, իր հետ պետքա սովորել։ Ամաղուղ ու աղու հելո։ Բոնջորնո, ծնորակալ եմ աշնության համար։ Եթե ասեն հասմիկ ով ակու հովանավորը, որ ով այմ հովանավորը, դում թևերով եմ ես ցեռնում, ասում եմ տատիկս։ Դիտաքցում եք։ Նախ դումել սկսի դիտել, որ ծնորական հարցը դա ամնակարող երեխաների հետ ու մենք։ Բայց շատ հետաքրքիր է։ Դուք միտասն եք ասում, ազգագրագետ չեմ, երաժշտագետ եմ, բայց ասեմ ազգագրագետ եւ երաժշտագետ։ Ազգագրագետ։ Գիտեք, ես ո՞չ եմ ասելու, չեմ մի ասել, կնայլ սիրուն չի ծածկում։ Ոնց ինձ ինքան կարևոր է որ ուզեք այն երաժշտ երաժիշտ։ Եվ եսինչ շատ լավ եմ ըզգում հենց երաժիշտ գարծավիճակով արող ենք ներկայացնել նաև ներ, են, ճարտարապետ ց... կամ չգիտեմ քիմիկոս։ Ձեն չեմ հանել, մի մինալ, երաժիշտ, միան, եւ։ Բայց ես երաժիշտ եմ։ Երաժիշտ ասմիկ Բաղրամյան եւ տոնացույց երկու թե թե ինքնին հնարավիծ երկուսը չի։ Ես էլ չեմ որոշում, ուղղակի ինձ եկավ այդ անունը՝ տոնացույց։ Չէ, կամսենք։ Անդրադ խոսենք։ Ես ասեմ, տեսեք ճիշտ եմ ասում։ Հասմիկ Բաղրամյան, երաժիշտ եւ տոնացույց կրթահաշակութային հասարակական կազմակերպության հիմնադիր եւ այսօր նաեւ դգին հասմիկ այս թեգը որպես ծեր երկու արդեն երիտասարդ մեծացած երեխաների վանի եւ մարջանի մայր այո ը մինչեւ սկսելը շատ բաներից խոսեցինք արնվազն կեսը ուզում էին որ հասցնենք անպայման խոսենք բայց ցանկ գիտեք ա, այս մեր վերջին խոսակցիան կտորին մեր երեխաներին ի՞նչ կոդեր են այսօր փոխանցում եւ ինչու են այդ կոդերը սխալ ինչպես դուք ասացիք եւ կորցանար եւ ո՞նց անենք որ մենք որպես ծնող այսօր այս իրականությունում որ ու կանք որպես հայ ծնող մեր հայ երեխաներին ի՞նչ կոդեր պիտի փոխանցենք գիտեք այդ կոդերը նախ ինքնենց պիտի գիտակցենք ի՞նչ կոդն է դա ի՞նչ է կամ կոդն է կամ, կամ բանն է հայերեն շատ լավ բառ կա բան այդ բանը որ հասկանանք շատ հեշտ ինքն իրան կփոխանցենք կարևորը բանն է որը ի սկզբանե էր հիսկո բաներ, բանը եւ բանը ᱨառաստված եւ աստված էր բանը այդ բանահյուսությունը բանականությունը այդ բանակը որ կսկսենք հասկանալ ինչ բան է այդ բանը ու ինչի համար ենք ընդհանրապես մենք այս <Իսկգայու> աշխարհ եկել Չէ որ մենք ինքներս հենց հիմա թե երախայն փոքրիկ թե աղջնակենք թե մայր ենք Փե, արդ են, են, թե արդեն տատիկ ենք թե այս երբ որ մենք այս ժամանակը սկսենք զգալ, ես հիմա կին եմ այդ կնոջ մասին եմ, հա խոսում, բայց նույն էլ տղամարդ ինքը եկել երխայա, դղայա, հայրը, պապիկա, է երախայա, տղայա, տղամարդու հայրը, papիկը, որ հասկանանք այս ժամանակը ու մի ոպե պատկերացնենք, որ այդ ի սկզբանե այդ բանի գրողն ենք մենք, ու այդ բանականությունը մեր մեջ է ու մենք պիտի փոխանցենք այդ բանը։ Այն երախոն ու որ արդեն այդ բանով եկել այս աշխարհ, մի քիչ մեծ մտածենք։ Միսյան, կարող է հիմա բարթեմ խոսեմ, բայց վստահ եմ, քանի որ մեր аудиտորիան մեծահասակներ են, փորձենք տենց հասկանալ, որ թե ինքը համ բարթը համ շատ հեշտ է այդ բանը։ Ա ինչ պետքա մենք հասկանանք ու ինչ փոխանցենք։ Ու արդյոք ամենից սխալը ու տենց անհույսը։ Իրականում չէ կա այդ մի հատ ցենց հասկացողություն, որ ա, աստվածային մի գիտելիք կա, շարժում կա։ Այդ աստվածային գիտելիքը ինքն ներդաշնակության օրենքների վրա է հիմնված։ Այդ ներդաշնակության օրենքները բնության բանականության հետ միասնական են։ Ու մենք այդ բնության բանականության մի փոքրիկ բանն ենք, մասն ենք։ Ու այս օրենքները հավերժության մեջ են աշխատում։ Հիմա ես էս բարերը ասում, բայց արանք բարերը շարունչ են։ Մեր ամբողջ ավանդական մշակույթը հենց էս օրենքների վրա է հիմնված։ Эս օրենքներն են, որոնք խախտված են deep parenting ծնողության խորքից ոդկաստը ծնողների համար է ծնողների մասին մեր հյուրերը բոլորը ծնողներ են եթե դուք նույնպես ծնող եք կամ պատրաստվում եք դառնալ ծնող վստահաբար այս ոդկաստերի շարքը ցես համար հատուկ հետաքրքրություն կներկայացնի խորհուրդ եմ տալիս YouTube-ում եւ բոլոր ոդկաստային հարթակներում լսել մեր բոլոր նախին ոդկաստները եւ եթե Այդ քանից հետո կցանկանանք մեզ աջակցել, որպեսզի ավելի երկար լինենք են ձեր կյանքում, դա շատ հեշտությամբ կարող եք անել parenting.am-ի կայքում վերևի կանաչ կոճակով։ Մենք շատ շնորհակալ ենք առաջին նվիրատուներին, իրենց անունները կգտնենք սրան ինքնակարիագրության մեջ, և սիրով սպասում ենք նաև ձեր լայքերին, կոմենտներին, շแըրերին, այն ամենին, ինչ իհարկե ցույց կտա, որ մեր ոդկասը ավելի շատ թվով ցնողների հասնի։ Միհեկիատ បաթմեն։ បաթմեք, այս ու հեկիատներից էլ պիտի խոսենք որ ու դու շատ հենց այս հեքիաթի մասին ախոսքը կարմիր գլխարկը տեսեք ինչ հետաքրքիր նոր հեքիաթ եմ ձեզ պատմել ինչ պիտի տանք մեր երեխաներին հեքիաթը սկսվում է նրանից որ տատիկը հիվանդ էր հհ ի՞նչ բանա տատիկը հեքիաթներում տատիկը ավանդույթնա ու այդ ավանդույթը հիվանդը հեքիաթը հենց այսօրվա մասիննա հհ դերավորվենք այ այս տատիկը հիվանդ Ու մայրը սկսում է կարկանդակներ թխել բայց ինքը չի տանում տալիս է իր ախչնակին որը կը ումեր կարմիր գլխարկ այդ կարմիր գլխարկը գործել էր իրա տատիկը Եկեք կամած կամած հասկանանք։ Այո, այո։ Մենք ցանկացել դա։ Ինչի՞ մայրը չի տանում այդ կարկանդակը։ Կամ ի՞նչ է մայրը կարկանդակ թխում ոչ թե օրինա։ Ինձ էլ է միշտ հետաքրքրել, ունեք ինչի այդ մի մատերախուն տալիս այդ ապրանքը։ Դա ավելի քիչ հատի պատմ։ Բոլոր երեխեքը գիտեն կարմիր գորգ։ Դուք էլ եք փոքր ժամանակի մացել եք կարմիր գորգի հեքիաթը, չէ՞։ Այո։ Բայց եթե ես երեխեքը ծնվել են ուզում է հեքիաթ պատմել, իհարկում ես սարսափում եմ բոլոր հեքիաթներից, սկ Ողջեք առաջանան մութանտար։ Դա թեմա թեմաների թեմա է ընտան։ Նոնիսկ աղջիկս ասում էր իր առաջի խոսքերը որ ասելու մութանտար, գայլ հապ։ Իսկ քնես մի հատ սարսափա։ Ու ես խորացա այս կան մի գլխարկի մեջ, ինչի մասին ասա, որ չգիտակցենք, թե ինչի պատմենք։ Ինչի մայրը չտարավ, տվեց աղջկան։ Բաննանանումա, որ ես ավանդույթի հետ կա կապ։ Ավանդույթի հետ կապը տեղի անենում փոխանցումը, տատիկից թոր։ Այդ եթե ասեն ծնող, տատիկը են ավանդույթն այն հիմնական մեծ մամա էլ ասել են է մեծ մաման է մեծ մաման էt ամենակարևոր մարդն է նույնիսկ լինում ասպիչենը շարժվում նստում են թախտի վրա ու վերջ բայց կան իրանք կան ու այդ լրիվ հերի դա է որ մենք օրինակ կորցրել ենք բայց հիմա ես դրա մասին չեմ ուզում ասեմ է տատիկը հիվանդ է մի խոսքով որ մեկ աշկերներս փակեն կը պատկերացնենք որ հաստատ այդ տատիկը հիվանդ է ու դա է խնդիրը այս աշխարհի Իմ այս մայրը կարկանդակներա թխում։ Հասկացանք ինչ է ա տալի թորա աղջկան, որովհետև կապող օղակը ոչ հարց։ Սա բոլորի ո՞ւմ համար հարց են, ես հարցերը բացասեմ։ Ինչ են կապող օղակը, օրինակ ես մայրը ուզում եմ լինեմ կապող օղակ, ինչի՞ ես չեմ, որ պիտի տատը լինի։ Դե եթե օղակների մասին ենք խոսում, դա կարծես մի օղակը չես կարող հանել։ Տատն է, մայրն է, թորն է։ Այդուտես, որ մայրը չկա։ Երբ որ մայրը կդառնա, են ժամանուինքը կլինի կապող օղակ <th>ռան հետ։ Հմ, այսենց է ինքը, բանալուսյությունը այսենց է կապնում տատ թոր։ Իմայր է սուղակում չկա։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինչի։ Բաննանում է որ տատը այն աշխարհին մոտ է, թորնել այն աշխարհից նորա եկել։ Իսկ ինչ բան այն աշխարհը։ Այն աշխարհը այդ ավանդույթի դիզերական, այդ հավերժության աշխարհն է։ Այդ խորթանշական օվկիանոսն է, օվկիանոսն է որից գալիս են հոգիներն ու գնում են։ Պատիազին սիրունա, չէ՞։ Ազատ մտածում ենք այն են աշխարհի մասին, շատ ազատ ենք մտածում, որովհետև բոլորս են աշխարից են եկել, այն աշխարհը գնում ենք, հագիստ դրան վերաբերվում ենք։ Ու էս բոլոր կոդերն ու բանաձևերը այն աշխարից են եկել այս աշխարհ։ Ես էլ եկել եմ այս աշխարհ այն աշխարհից, որ ինչ որ մի գործ ան է, миսիանը, ու էլի գնամ ըտեղ։ Այս փոխանցումը այդ տատից թորա գնում իրանք իրար լեզու հասկանում են այն որ մայրը չի հասկանա երախոん տատը կհասկանա հա կարող ա ոչ մի բան չասեն հասत, իրանք իրար վրան են հասկանան ու հիմա ես էլ որ հիշում ե, եմ իմ մորը ծաշտում եմ շատ շատ եմ սիրում բայց ոնց որ ինչ կա չկա տատիկիցս ավելի շատ վերցրել տարիքի հետ ինչքան մեծանում եմ օրվա մեջ 5 անգամ ասում եմ ինչպես տատըս էր ասում ու ինձ բռնն ասում եմ ներայ վրա որ անվերջ սկսել եմ ցիտել տատուս խոսքերը դա դա паստա այն դա նորություն չի միջյալուս նույն էլ պապիկը բայց պապիկը լրիվ իշ խալևոր է շատ հետաքրքիրա պապիկի ինֆորմացիան շատ հետաքրքիրա տատիկի բայց կար մի գլխարկը կանացի է ու դերման բայց ինչի կարկանդակ ոչ թե օրինակ ուրիշ մի բան զվազ է ինչիա կարկանդակ սարք միջ խորտանիշա կարկանդա ռուսնան ասում չէ ոտտակի ոտ պիրաշկի հհ ի՞նչ կարկանդակ կարկանդակը գախնիկների մասին այնքա հացա թե՞ մեջ ինչա չգիտենք շոկոլադա կորամբա կարտոֆիլա թեմիս չգիտենք գախնիկներ ռոբլեմներն են մայրը ռոբլեմները համապատասխան փակու մահացերի մեջ ու տալիս է երեր երախոն ու ասում գնա ավանդույթ տատիկիդ մոտ էլի գնա այս թող իր համար էս ռոբլեմները քո համար չի նիսիդինա չի նստի գոչին ոչինչ ներկար կանդակ չէ Իմիջելիցս հեքիաթները համամարտկային են։ Էդ մի անգամ ասեմ, ինքը մենք իմա չենք խոսում հայկականության մասին, չնայած ես բոլոր ավանդույթի հիմքերի հիմքը ես մեր ազգագրության մեջից եմ հասկացել, հետո շոկ եմ ապրել, որ համամարտկայինն է։ Ինչո՞ կարմիր գլխարկն է համամարտկային հեքիաթը։ Բայց ի՞նչ էլ գլխարկը կարմիր։ Որովհետև ընտряալ էր էս թորը։ Ինքը ընտряալ էր, ինքը նոր ծաղիկա, կարմ, այլենկի цվիտոյ կարմիր ծաղիկա ինքը։ Ալվանվար։ Ալվանվարթա, հ ոչ ու ուրիգ երեխեք իրանք ծաղիկներ են հարսանիքի ժամանակելով այն ինչ բանածնող ծնողը են ա, պտուղ, ծաղիք, այդ ենա որ ծաղիկը տալիս է պատուղ դա տրանսֆորմացիա է հա մի շրջանա մենք աղջիկ ենք ծաղիկներ ենք աղջիկ տղա ենք բայց մի բանը դու մայր ես դու էլ ծաղիկ չես դու պատքը դու ծառ ես արդեն դարձել պատուղ ես դա լրիվ ուրիշ է տրանսֆորմացիա մի խոսքով սա հա՛լ աղջիկա ծաղիկա գնումա ուրեմն ավանդույթի մոտ անդրեալ երեխեն մտնում է մութ անտար մութ անտարտա կյանք հոկեբանները կասեն ինչ խորթանիշ ամութ անտար ենթագիտակցություն գիտակցություն չգիտես ինչ ինչ ուրա մտնում մտնում է կյանք այսքանտեղ հանդիպում է գայլին այ անհամբեր սպասում գայլի մեկնաբանությունը ուզում եմ ես այդ գայլին պատմեմ կարմիր գլխարկի կոնտեքստում ոչ թե ընդհանրապես որովհետև գայլը ֆանտաստիկ խորթանիշա ֆանտաստիկ Ես գայելո իհարկե պիտի այդ աղջկան ուտեր։ Բայց ես կարմիր գլխարկին չուտում, ովթե ինքը այդ խնդիրը չունի կարմիր գլխարկին ուտելու։ Բայց եթե ես կարմիր գլխարկին կերավ, իսկ տատիկին չկերավ, միհաթ ուրիշ թորան ինքը գործի կարմիր գլխարկ ու նոր ուրիշ թոր կգա իրան կգտնի, հենց սնուծվեցինք տատիկից, մենք նոր տատիկ ենք դատիք դառնալու։ Տատիկի արտադրամասը պետք է քանդի։ Գայլը տատիկի տեղը չգիտի, ինքը պատթում այ տատիկին աման գալի որովհետև եթե գայլը կերավ տատիկին այդ ավանդույթին գայլի օրենքն է գալու, գալու է ուրիշ տեսակի տատիկ, гел տատիկ, դա վտանգավոր դիվա մայրերի մեջ է, հա մտնա ուրիշ տատիկ է։ Դա անշուտ տատիկ չի, բայց ուրիշ ورا կա տատու։ Կա, օր example, տիրամայր, ընդհանրապես է ծնողն ինքը այդ տիրամայրն է։ Հա, կա, կա դիվա մայր։ Գոյլա դիվամայրն այն դևերա ծնում։ Սա աստվածներ ու հերոսներա ծնում ու կապատերազմ հերոսի ու դևի։ Հիմա էս գայլը դիվամայրն է, լուպանա է դա այդ այդ։ Մի խոսքով էս դիվամայրը ասում է, ահա, Կարմիր գլխարկ ու էս գնում, գիտի որ տատիկի մոտ, տատիկի մոտ կարկանդակով, ահա։ Իսկ որտեղ ապրում քո տատիկը, կարմիր գլխարկա ասում է, որտեղ այդ աքրքիր տեղ ապրում։ Տատիկը ապրում է Անտարոն цаրի տակ։ Այդն չծառան տար, դիեզերական ծառնա։ Հենց այդ դիեզերական ծառի տակ ապրումա տատիկը։ Վայ, կարմիր գլխարջան, ինչի՞վ դու ծաղիկներอ่ะ, սենց, սենց կգնաս։ Սենց գնա ծաղիկեր տար։ Հա, ինչի՞ չէ կարմիր գլխարջ, ասում է, գայլը ուղիղ գնումա տատիկի մոտ ու կուլա տալի տատիկին։ Ավանդույթը կերավ գայլը, բայց կուլ տվեց անվնաս։ Սա է, սենց մի հատ բան եմ դի տալու ինքը։ Սենց էլ ուտի, ծամի էլ, քիաբաբել սարքի տատիկից, մեզ նույնա ինքը ինքը կերավ է։ Շատ հեքիաթներում կտրտում է այդ հերոսին, masseria-իա բաժանում, աշխարի տարբեր ծայրերում է թաղում, հետո հերոսը գալիս է, հավաքում է masseria-ը, կբցնում է անմականջ ուղի լցնումն ու վրան կընդանացնում է։ Ինձ որ կարևոր չի ո՞ն։ Կուլտվեց, լավ, իրոք կուլտվեց։ Գայլը հակնում է տատիկի շորերը, պարկում է, իրան դնում է տատիկի տեղը, սпасում է։ Երբ որ կարմիր գլխարկը գալիս է, ինքը տատիկի փոխարեն տեսնում է գայլին, բայց գիտի, սա իր տատիկն ով սկսում է հարցը հաղորթակցվել տատիկի հետ։ Երեւի մենք հիմա հեքիաթի այն մասում ենք, իր լի ժողովուրդ, որ մեր երեխեքը գնում են ավանդույթի մոտ, բայց այնտեղ գայլը նստած։ Ես իմ երեխաների օրինակով եմ ասում, շատ շատ երեխաների օրինակով եմ ասում, որ ավանդույթը փոխված է։ Փոխված է։ Մենք գիտենք, տանում ենք ավանդույթի մոտ, բայց այնտեղ լրի ուրիշ, այնտեղ գայլը, որը մեր երեխեքին պիտի ուտի ու ուրիշ տեսակի երախաստացնու։ Ու ինքը ուտում ա կար մի գլխարկին։ Ֆանտաստիկ հեքիաթա, շատ երկար չեմ ուզում խոսო։ Ինքներդ էլ մի հատ էվ կարդացեք այդ աչկերով կտեսնեք շատ հետաքրքիր։ Մի խոսքով էտ երախոնելա կուլտալ։ Մեր երախեքին է կուլա տալիս այդ գայլու վերջ պարկում այնքան արդեն հախտելա։ Ինչ երախա գա, ինքը կուլա տալու այդ երախային։ Ինքը հասավ դրան։ Այո, այլըըտան գա որ չի, են տատը չկա, ինքն էլ տատու դերում։ بولոր երեքիցին կուլտալու համար նստել է цаռիտակ, նստել է այդ տատու տանը ավանդույթի մեջ, վերջ, այնտեղ ծովել են գալեր, գեղց ավանդույթներ։ Ուրիշ տատ, ուրիշ փոխված տրանսֆորմացիա գел։ Եվ մի ֆանտաստիկ հերոս է գալիս անոնա ворսորդ, ոչ թե անոն, այլ ворսորդն է գալիս։ Իրականում այս ворսորդը մենք պետք է միշտ հետաքրքիր կերպով այս ворսորդը դե երկում, որով թե այդ գալնել, տատնել, <th>թորնել բոլորը տիեզերական են իրայտվելից գալիս են կա վորսորդի համաստեղություն, որը օրիոնն է, հայկի համաստեղությունը։ էդ հայկ կոչեցյալը, այն որ մենք հայ ենք, հա հայկի կամ էդ օրիոնը։ ինքը գелխեղտի կոդի մեջ մենք գալի շատ լավ ճանաչում ենք։ մենք զորք չենք, այսպես որ լիքը վորսորդն այա, որը թակուն կոնկրետ։ հետերով գալիս անապատակային ու սپانում է իր այդ ворсин։ Ու գալիս է ворսորդը։ Սپانում է գալլին, ճղում է փորը ու հանում է թե տատիկին, թե թորանը։ Հիմա այդ ժամանակն է պետք որ մեզանից ամեն մեկս զանգում է որպես ворսորդ ու հոտով, հետ կով գտնենք այդ գեղին։ Վտանգները տեսնենք։ Վտանգները տեսնենք ու ուղակի ու՞նչ է զոկացնենք։ Չեզոքացնենք։ Ոբսի մեր երեխեն կուլ չտա։ Ու առաջի հերթին մեր մեջ, մեր մեջի։ Կարող եք գեղց ավանդույթի մի քանի օրինակել ել բերել ու սրանով էս հեքիաթը ամփոփենք։ Օրինակ, ի՞նչ է նկատի ունենք, երբ ասում ենք, որ մենք լուպա տատիկի դերից ինչոր ավանդույթներ ենք փոխանցում, որ մենք թվում է թե փոխանցում ենք, բայց իրականում այդ այդը չի։ Այնքան հեշտ է։ Համ շատ հեշտ է, համ շատ շատ է, համ ուզում եմ ամենա տիպիկ օրինակը ներեն, որին հասկանամ։ Ալիգորիա խորթանի շեշ լինի, որ տեղան գնի, որ կոնկրետ չլինի։ Մեր ոդքասթի ցուցընկերն է Լիբրա հոգեբանական աջակցության կենտրոնը, որի հոգեբաններն օգնում են այն մարդկանց, ովքեր ցանկանում են կյանքում իրականացնել ինչ-որ փոփոխություն եւ պատրաստ են այդ փոփոխությունների։ Դրանք կարող են լինել ձեր զգացողությունները, մտքերը, իրադարձությունները, ինչ-որ մարտիկ կամ այդ մարդկանց բացակայությունը, որոնց այդ hashtag-ը կայս պահին եւ մի վարանեք դիմել հոգեբանի օգնությանը, եթե ունեք հոգեբանական խնդիրներ, անկայծվածություն, ճնշվածություն։ Եվ չգիտեք թե ինչ անել այդ ամենի հետ։ Հոկեբաննային Մարտն է, ով դես կոգնի գտնել լավագույն լուսումները Ձեր քյանքի ice pool-ում եւ իրականացնել այդ լուսումները ձեր ուժերով։ Իհացնում եմ, որ Libra-ի մասնագետներն աշխատում են Arka Երևանի Կոմիտաս 12 հասցեում գտնվող իրենց կենտրոնում, ինչպես նաեւ իրականացնում են արցանց խորհրդատվություններ գել գամեշակոչ։ Մայց ասենք գելն ու գոմեշնը, գելնը իսկս բան է գելնը։ Այ ինչն է կեղտ կեղծ ավանդույթը գելը, ինչ կեղծ ավանդույթա դա։ Պարտադիր բանն է։ Ուղղենք ուրիշ աշխարից, այդեն գելնա, որը ուտում ամլիք գառներին։ Հհհ։ Ինքը այն գելնա, որ եթե չլինի, եթե այդ գելը չլինի, ես ուզում եմ բանը, մենք հասկանու գելը ված կերպար չի, որ գելը չլինի բոլոր գառները կվերանան։

ասենք ոնց։ Մի քիչ էլ սենց մնացինք ու վերանանք։ Այս բոլորը արի գույը, მე չեմ ասում։ Կեղծ ավանդույթը գելի է նա։ Ա որ կա հայկա, ասենք հայկական է ավանդական բանը։ ես միշտ ասում եմ հայերը համակարող է սխալ բան ասեն, դրա համար երաժիշտ եմ ինձ ներեք։ Բայց ոսք չէ։ Հայը դա համակարքա, բարցրյալ համակարքա։ Համակարք, ինքը պահում է այդ դիզերական սյունը ստեր խոյ խոյակը հա խոյակն այ հիմա մենք խոսում ենք մեր խոյա իմ խոյակից դեպի ձեր խոյակը կամարակապվում բան են հուսուն ինքը շատ ուրիշ աշխարից է ոգեավոր աշխարի համակարգ է հավերժության համակարգ է դիեզերական գելը նյութական ինքը իմպերիայի վրա եթե ոգեավոր հայկական համակարգն ու արժեքը դա ազնվությունը բարոյականությունը ու լիքը լիքը սենց բաներ որոնք որ Ոնը կռապմ ոնց ուրեմն դու չես, խապի, եղ, լկ, են, հայ ես, չի կարա հայը խափի։ Ոնց կարա դից, չի լիք։ Բայց այդ Ձեր թվարկածները իրեն համամարտկային արժեքներ են։ Ավելին իրեն քրիստոնեական արժեքներ են։ Իրանք հավերժ արժեքներ են։ Այո։ Ո՞վ ասում որ բուդիստը կարող է խափի, չէ՞, կամ մահմեդանը պիտի խափի, ուրեմն քրիստոնյա չէ։ Բնավ, այո, այո։ Դա կրոնի հետ կապ չունի, դրանք համամարտկային արժեքներ են։ Դրա համար ես ասում եմ, այս հայկականությունը դա համամարտկային հոգեվոր Արժե համակարգի սյունը։ Հա։ Հայը աշք չի, հայը համակարգ։ Իմ կարծիքով հա, այն էլ արժեքների համակարգ, համապարտկային ցիվիլիզացիա, ոքե որ գայլը դա հորիզոնտալ դիրույթում նյութական աշխարի օրենքներն են։ Այս դիրույթում կարաս խափես, կարաս գծես։ Կարելի է։ կարաս կուլտաս։ Ինչ ասես կարելի է գայլի օրենքով ասում banam։ Իզուիտներն են ասում, չէ՞ որս հայրենիքը ցeil ապրածու վեցրես։ Նպատակը արդարացման միջոցները, հա։ Қարանք սպանենք, քարանք վառենք մեր նպատակին հասնելու համար։ Այդ գայելի համակարգնա։ Ախպեր քցի, խափի ի՞նչ է եղել, սպանի ի՞նչ է եղել։ Գայելի համակարգնա։ Ո՞վն ասում, որ չի կարելի խափել։ Հիմա հիմա աշխարհն է տենց։ Ճիշտ ենք, այդ կրկնում ենք։ Դե հիմա խեղճի աշխարհի, հիմա Զորբայի աշխարհը։ Այսինքն նյութականը չփոխանցենք։ Երեխեքին չկենտրոնացնենք փողի, նյութի վրա, փողի վրա։ Դրամի վրա չկենտրոնացնենք, մարտի վրա կենտրոնացնենք։ Դու գնա դեպի մարտը, գնա դեպի արևը։ Այդ դրամը հետևիցը ծտվերիպես վազելով կգա։ Դու արևի դեպի լույսը գնա, միշտ։ Դժվարությունն է, կամ միշտ գնում են դեպի լույսը։ Իրանը դรามից ընդհանրապես տեղի ակ չէ։ Իրանը լուսիստել են? է։ Ինտելեկտիվ ապրեք, այսինքն իրեն գնում են արդյոք խոսք կուննա նրա մասին, որ մեր արդեն իսկ աղավաղված այդ մամայի ողակը, որ ասացինք, հա, չխանգարենք այդ մամա ողակից կամ ծնող ողակից, եւ մենք որպես այդպես արդեն ուղահայացի դեպի ավելի հորիզոնական աշխարում գտնվող չեմ ուզում խոսեմ պատճառներից չխանգարենք երեխերին, որ իրենք ուղահայացով գնան, վստահենք 얘 երեխերին։ Եվ եթե ինքը ուզում ਆ դառնա, այսինչ մի բանը, չխիղթենք, որ չէ, դու բեր դախ շատ փող ճկա, որ դառնաս այսինչը։ Եթե ինքը գործնանի սիրով, այդ այդ գումարը ել կա հաճուկենք։ Ամենակարևոր բառը ասեցի, քսեր։ Սեր, սերը ի մասնա, կաթի սերը, մածունի սերը, սեր, շատ ու շատ կենցաղային ուտելիք այդ ծերը հասկանու՞մ եք օթային չի դա ի մասն ինք, է ինքը մի ոչ ուր տոկոս է կազմում այդ ամբողջ կաթի մեջ բայց եթե դա չեղավ դա լավ չի այդ ծերնա սերուցքնա որ մենք պիտի տանք որպե՞ս ծնող ինքներս պիտի հասկանանք մենք ի՞նչ ենք տիրամայր ենք թե դիվամայր ենք ուզում ենք երեխեն դասարակենք մենք ի՞նչ ենք ուզում դասարակենք հերոս թե դև որին հերոսը պիտի հartifactId այս մշտական պայքարը վահագնի ծնունդը այդ ծնողն ի՞նչա։ ծնողը յերեգնա։ յերեգնիկնա, որից ծնվումը վաղը։ Մենք ընդամենը մի չնորթ ենք արևի ծնունդի։ Այսա, եթե մենք լավ մի չնորթ ենք, որ արևը լավ ծնվեց, հետա քրկիր բանա չէ, եղեգան փող բոց ելաներ, եղեգան փող բոց ելաներ։ Եթե այդ եղեգը լեպլեցուն լեպլ լիներ, փակ համակարգ լիներ սուղը կգար կխեղտվեր, ոչը կգար դուրս չեր գա, այդ մաղը չեր ծոփի։ Եթե մենք լիք գիտելիք ունենք ու որոշում ենք, որ մենք երախոん հեսա կլցնեն գիտելիքներով, նոր մամաղուղու աղու հելո, բոնջորնո, ասի քանի լեզու երախես իմանամի 40 լեզու։ ասի մաթեմատիկան հելը մատերիալ չգինի իջ բանը 1 2-ս մենք արդեն տանջում ենք։ Տանում ենք араգի մեջ սովորացնենք հաշվել, մենք սկսում ենք իրան լծնել, ես իմիջ մեր համար կարևոր դիտելիկով մենք եղեգնչենք մենք լցնում ենք մեր չստացված divine հագիստ մի ոպե հագիստ թող ենք հա այսինքն լինենք եղեգիպես դատարկ որ այդ երեքու մեջից ինքը արդեն որպես դիտելիկ իրա ճիպով իրամիս եկել էս աշխարհ չխանգարենք թող ծնվի մի հատ թող ծնվի զեղավոր միշտ բաց պահենք միշտ բաց չխեղտենք մենք ինքներս էլ լինենք մաքուր մենք ինքներս էլ չորոշենք որ ամեն ինչ գիտենք որ ամեն ինչ ваты որ մեկը աշխարհը ոչ ամեն ինչ շատ լավ է ամեն ինչ չեքի պատկերացնում ինչքան լավ է ես դենց էլ գիտեի որ էսա տոննա մեր մոտ լինելու դիկին հասմիկ հայցնողնով է այսօր եւ մենք շատ հետաքրքիր խոսեցինք ամենասկզբում որ Ձնորը հա հասկանում ենք համամարտկային կարող ենք առանց սերը, նա, բայց աջն ու հայը բացարձակ տարբեր առաքելություններով են եկել։ Եկեք ուրեմն հենց տենց տանջատած էլ հարց տամ, բայց ես պես հարցը ձևակերպեմ։ Ըստս էս այսօր հայ մայրը եւ հայ հայրը ով է եւ ինչպիսին դուք կուզեք, որ իրենք լինեին դրա փոխարեն։ Նորից ասում եմ, այդ հայը, եթե ընկալենք որպես էս հոգևոր արժեքային համակարգի բարձրալի։ Գիտեք, որ ես ասում եմ հոգևոր, հոգևոր չի նշանակում յութ չկա, մենք եկել ենք յութական աշխարհ, մենք մարմնավորվել ենք այս աշխարհում, չէ՞։ Բայց այդ յութի մեջ միշտ պետքա ձգտումը լինի դեպի լույսը։ Լուրջ, այդ յութը պիտի ծառայի լույսին, այդ դรามը պիտի ծառայի մարդուն։ Մենք պիտի միշտ ունենցանենք, դรามը չկա, ուրեմն պետք չի որ լինի։ Ուրեմն պետք չի որ լինի։ Այդ հոգևորը դու գտիք քո երջանկությունը, հեսակ կանդրադառնամ որնոհորը ուղակի մտեցումը պիտի հասկանանք էլի սերը դուտուր սերը սերը մայր սերը դուտուր հայր դուտուր էդ ուժը գիտեք ուզում եմ ամենասկզբից էդ շումերական ելումայլիս այսպես յանի ելումայլի ելումաչի ելումնա հա սենց արձանագրություն կա ու ընդհանրապես կա սենց հավատալիք լինումաչի լոնում մեծ հավատ չկար երկինքը չկար երկիրը չկար արևը չկային աստղերը ոչ մի բան չկար алькайн քամիներն կա ու հեքիաթները քամիներն ու հեքիաթները ավելի տարբերակով կարքաոսը ու այդ քաոսի մեջ քամիների մեջ խայլում էր ես ռուսերեն եմ կարդացել ցավոկային էլ էնտես չեմ ասեք փորձենք քննարկել ես էստեղ մնա փոքրը լավ մասինը խոսկալու ուրਾਕի չկա չենք չգիտեմ ինչի չի քննարկում այնտեղ Գահստնի դորնը կգա։ Մի քան ինչ շումար գետ ունենք, ով ու դրան կպնում է, գժում, բանա, ցնցվում է, թե այսինչ, ինչա էլ ինչ։ Ես խոսքով, ասма այդ քաոսում խայդիլը женщина по имени Տիամատ։ Իլի Տիրամայր։ Իմի женщина Տիրամայր։ Տիրամայրն էլ։ Այսինքն այդ քաոսում խայլումա Տիրամայրը։ Այ մայրը, Տիրամայրը։ Քաոսն ու այդ կամիները, որտեղ կան աշխարի բոլոր սերմերը, տղամարդն է։ Հետո շարունակվում ասում ա այս դիամատը այս քաոսը իրար ջրեր խառնեցին իրա ու ծնվեցին աստվածները։ Բոլոր կրոնների հիմքում է ցանկացնում այն Զեուսը, նույն Կրոնոսը, նույն, նույն Գերանը, նույն բոլոր ինչོས་ մենք արտացեգ դա է։ Այսինքն ի՞նչ է նշանակում այդ դիամատը, արդեն ինֆորմացիան այդ հեքիաթներն են, այդ ինֆորմացիան ծովնա, որը խառնվում է այդ ծերմերի հետ ու ծնվում են աստվածները հետո աստվածները իրանք որ իրանք համար իրանք ֆունկցիա 1-ը կատարեր ստեղծում են մարդկանց որը իրանք կճանաչեր կծարի եւ այլն ում մնացած բոլոր հեքիաթները դަތից են գալիս Սիրելի հետևորդներ, ունենք լավ նորություն։ Այսուհետ կընտրենք մեկնաբանություններ գրած 1 մեկ հոգու բոլոր ոդքասթերի tag YouTube-ում եւ կնվիրենք ծնողի դպրոցի կողմից թողարկված բազմաթիվ գրքեր դրական եւ դիտակցված ծնողաբարության մասին։ Ուզում եմ ասել, որ այդ գրքերը չեք գտնել որևէ գրախանթում, դրանք մենք ստեղծել ենք UNICEF-ի հետ համագործակցության շնորհիվ, ինչին շատ ուրախ ենք եւ UNICEF-ին շատ շնորհակալ ենք դրա համար։ Եվ հիշեցնեմ, թե ինչ կարող եք գրել մեկնաբանություններում։ Մենք շատ ոգնած կլինենք, եթե գրեք ինչը ձեզ հատկապես դուր եկավ այս ոդկասթից ամենակ ամենակ եւ ամենակարևորը, ինչու։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին եւ շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր ակտիվ գրում են։ Օվա հայ մայրը։ Այդ մեծ մայրն է, այդ նախամայրն է։ Եթե մենք զգանք Եթե կոչնությունները կանավetis, եթե մենք զգանք այդ ծառից է գող այդ ինֆորմացիան, եկեք ծառի անունը դնենք Wi-Fi, մեծ, մի հատ մեծ դիզերական Wi-Fi-ա, որից մենք պետքը կկպած լինենք։ Հենց այդ այդ ինֆորմացիան գալիս է, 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 է սա, արդեն դու ու ուրիշ ձև չես կարողան գտնես։ Դու քո երախոք տալիս ես բացարձակ ազատություն։ Տալիս ես բացարձակ, բացարձակ ծեր։ Ինքը ինչանումա ճիշտ տանում։ Փորձում ենք ուղղակի իրար հետ խորթակցենք։ Միշտ է այդպես եղել։ Գիտեք, ասենք, ի՞նչ եղել, որ մայրը երախոքն ծեցի։ Դա դեգրադացիայի արդյունք է։ Այս մայրը շատ է ծեցում։ Դա դեգրադացիայի մասին է։ Շատ է ծեցում, որովհետև կապը դիզերական ծառից Wi-Fi-ից կտրված է։ Որիշ Wi-Fi, գելի Wi-Fi-ի մեջ ենք մտել, դարրել են դիվա մայր։ Շատ է ծեցում, դևեք ունենալու։ Մեծանալու է երախը։ Այդ ծեցը վերադառնալուա ձեզ։ Հաստատ։ Որտե՞ղ տամ։ Դա գործողությունն է, դե երկում ոչման աշխարուն ոչման չի կորում։ Ատելություն, չքան պետք է ատես, որ քո երախոցից էս կամ երախոց ուրա գորրաս։ Ինչի համար։ Երախեն եկել ապագայից, մենք գնում ենք անցյալ։ Որ չունենք, չենք ունենում։ Ծեծում ենք, որովհետև ուրիշ յելք չունենք, որովհետև այդ պահին մոռացել ենք Wi-Fi-ից կտրվել ենք, որովհետև ռեսուրս չունենք, այլ երևի դրա համար։ Ուրեմն սա ծնողի պրոբլեմն է, ուրեմն ծնող ջան։ Ամեն մարդ երախա Երեխան դա աստվածային ամենամեծ պարկևնա, դա այն, չգիտեմ, դա հավուր մեծ երջանկությունա, որ եկելա քոտում, այդ երեխանա։ Այդ երեխան պետքա արժանանալ։ Ինքը, ինքը այնց ես որ շատ շատ եմ սիրում երեխաներին, չգիտեմ, կարողա շատ երկար խոսամ թե՞ մա, այս մենք Հագիստ խոսեք ոչ մի <լի> դի귿 <դեղ> չենք ճտապում։ <դդ> Նոսում եմ ո ավելի ծնողի մալա, ծնողից փոսալ եք ուզում։ Հա, երեխաները կատարյալ են ծնվել։ Եթե իրանք գոռում են կամ չենանում ինչ-որ ոնց որ պետքա, եկեք հասկանանք ինչի են իրանք դա։ Իրանք ապագայից են եկել։ Իրանք են փոխելու մեր ապագան։ Նայենք մեր երեխաներին կիմանանք ի՞նչ է մեզ սпасվում։ Ի՞նչ է մեզ սпасվում։ Երեխայի իրանք ենքան լավն են, շատ։ Իրոք շատ-շատ լավն են ու շատ փոխված են եկել։ Իրանց հանգստությունը այս աշխարից չեն հաստատ։ Որ նայում ես այսօր ինչա կատարվում աշխարում, այս երախեքին հասկանում ես, որ այս աշխարն է, այս երախեն իրար հետ կապ չունեն։ Այսինքն մեր մեծերի ստեղծած աշխարը ու այս երախեքի աշխարը դրանք տարբեր են։ Աբսոլյուտ, բացարձակ տարբեր։ Մանավանդ տատերի ու երախեքի։ դու պատկերացրեք այն սովետից մնացած տատերքան, չէ՞, այնց աթեիզմի բովով անցած։ Կարող է նույնի շատ լավ տատա, շատ սոբետն է լիքը լավ բաներ ուներ ասենք ինքը իշմայրա դպրոցը իր արժեքային համակարգ կու այսօր երախը նստել օնիմես պանչ բոբա նայում ու հանրապես տատը իրան հետ հետաքրքր է շատ տարբեր աշխարհներ են ահա որ ու այն տատեն հին աշխարհի ուզում է այս երախն ջարթի դարձնի ոնց էիք չի հասով էդի թվին էդ տատը եթե իրա բրչամով իրա մազով դեսերական ցարից կը փաշ չի ու չի հասկանում որ այս երախեն ի՞նչա փոխելու որ ինքը իրա այ Գիտեմ, շատ մնաց ծանր բաները, մզում որ չեմ էլ ուզում հիմա այս եթերով որ էս մեր տղաները ասենց գնացին, էս տრავման, էս ապտակը, այդ մեր տղաներին բան ճեղավ, այդ մեզ եղավ։ Գիտեմ, այդ մեզ եղավ։ Իրանք իրancs Արունով մեր մեղկերը լվացին։ Այդ որ գիտակցես դժվար էս ապրում է, դժվար էս ապրում։ Ոե չենք կարող ապրել։ Բա այդ երեխի վրա մենք էս ինչ գցեցինք, էս ինչ մեղ գցեցինք, մենք պիտի ձերներս կտրենք իսկապես։ Լռենք, ահագին երկար ժամանակ, այնքան մեղագանք մե մեգագանկես նոր սերումդի առաջ է, որով թե մենք ինչ աշխարենք իրանք ժա թողնում։ Բայց հրաշալի աշխարենք թողնում ենք։ թողն, Մենք պիտի էլ հրաշալի աշխարը ժառանգենք։ Փորենք այն սարը, որի գլխին ծառը չորացել է, խորհրդանիչներով խոսեմ, հա։ Այդ ծառի արմատը փորենք, դրատակ լիքը գանձեր, այդ գանձերը հանենք։ Պտանք էտ երեխուն այս սարն է կկանաչի։ Մենք մենակ դրա դրա մասին պետք է մտածենք, երեխային փոխանցում ենք այն կանձերը, որը մենք ունենք, մեր կյանքի լավագույնը 400-ը ծառը փոխանցենք, 400-ը ծառի վրա ցողն է իրենց չշեշտadrը։ 400-ը ծառը դա մեր ապելությունն է, մեր գորալն է, մեր ցավն է։ Իսկ կանձը ոնց է, չէ, տատիկը, ասենց ասում այս կանձը վերծրա այսի, իմ տատիկիցսم ժառանգ է վերծրակեսը։ Այ մենք էլ պետք է մտածենք, ի՞նչ լույսը բացվեց, ի՞նչ ի՞նչեմ իմ մեջի աշխարհի ամենալավը ի՞նչեմ ես մտածում այսօր տամ իմ երախա Եթե ես խոսքը ավելի շուտ տատիկներին է վերաբերում, որովհետեւ տատիկները այսօր կապել են սերիալներին, իրենք իրենք չեն կարողանում այդ երախոհ հետ լեզու գտնել, այդ է ա պրոբլեմը։ Նեղանում են երախոհից, մայրս նեղանում աղջիկած աղջիկներից էս, որ իրենք քիչ են զանգում։ Աս մինչի ես էսպես է իմ տատուն, ես էլ եմ տազ որ ես էլ իմ տատուն այդպես չես։ Անանսելիթ հելերով կապված էի ամրագույն։ Իսկ իմ աղջիկներին չեմ կարող զորրել, չեմ կարողանում այդ չի զորրել։ Բարոյախրատական ճառեր եմ ասում, որ ախր ձեր տատն է, ախր այսօր կավաղ չկա, ախր ինքան բան է ինքը ծտվել, չեն հասկանում։ Ինքեс չի հասկանում։ Իսկ այստեղ դիավորվում է։ Դքին հասմիկ, ցավում եմ որս, ու ես իրեն հասկանում եմ։ Դուք մորը կհասկանաք, մայրըothor-ը պիտի հասկանա, որովհետև մենք երեխեքին տվել են գիլու բերան, կոնկրետ։ Մեր երեխեքին մենք չպիտի երեխու վրա նեղանանք։ Այդ գայլը մեր տատերը չարեցին այդ տիրամոր ֆունկցիան, տիրամոր դպրոցը չկարողացանք մենք ձևավորենք։ Հիմա որ այդ էթնոդպրոցը մենք ստեղծել ենք, ճիշտն ասած, բացարձակ այդ տատիկի գանձերի փոխանցման դպրոցն ենք մտ անում։ Պատմենք մի քիչ, այդ ինչ դպրոց է եւ որտեղ ինքը ֆիզիկապես կամ ոչ ֆիզիկապես։ Ինքը գաղափարը նախ sense ձևավորվեց 2008 թվական վերջնական ըմ սկզբից 2006-ին ճիշտ ասած հիմնվեց այս կոմիտասի վրա Խաչատրյան փողոցի վրա որ երեխեն պետքա տալ ավանդական մշակութային ժառանգությունը գաչիփ եթե երեխան 3-ից 7 տարեկան տալիս ես այդ ծրագիրը երկեր են խաղիկներ են հեքիաթներ են ավանդույթներ են պոստերներ հերթով կա, կա ես էլ չի պստացել եմ իմ տատիկից բաց արձակ չեմ գիտակցել ինչ եմ ստանում Նույնիսկ ոսկի հետ էս ռուսախոս, միշտ է դտասում, էլի, երաշտական կրթություն, դասական երաշտություն ռուսախոսը, տատու բան ա, ա, արժայու, ինչ, է, էլի, չի արժե որըմ, բայց այն ինչ որ ինքդ ու՞ն է հետո բացվում է։ Շոկ, շոկ շո, եմ ապրում է տատիկի տվածներից։ Դու չես կարևոր չի, տատը տվեց։ Կզանգեմ, չեմ զանգի տատու վրա, կգորամ, չեմ հասկանա տատուն կարևոր չի։ Մի օր դա աշխատելու է։ Մի օր է չի պատ, հաստ, ինքը իրա ֆունկցիա կատարեց չիպը ինչ փոխանցեց։ Ինչումներ կարողն է տատուս չիպը։ Ինքը վանից է ու իր խորին համոզմամբ այդ ասսու օրը տոնա։ Ամեն մի օր ունի իր նշանակությունը։ Այսօր էս ես էսը գիտեքս կարքին գրել էլ չգիտեմ բայց բանաստեղծությունները երկերը, հեքիաթները, առակները, 기շեր ինչ պիտի ասի ցերեք, ինչ պիտի ասի, խաղը, տոն, մենակ մեզэл չէ, բոլոր փողոցերը հեքիաթին հավակում էր ու այսօր վարթավարը ասենց են կաննում տոնացույց։ តատիկս քայելող տոնացույցեր, ավետի սովորացնել, ես անել։ Հիմա պիտի գնանք տնենք տուն, եսի պիտի երկենք։ Համբորձման տոննա դե գալիս ենք չէ կթանկովից յերենք ուզում, ճալհավից հավքիդ ու մի լիքը երկերել մեծով ասում են, թամբարցման երկեր, վիճակի წես, վիճակի մեծ ռեպերտուարը։ Այս երեխեքը տնիս տուն գնում են, հավակում են ձուն, յեղը, հենց հասնում են մեր տուն, ինքը մի ամիս պարապել է։ Ոյո, ասմինիս տատը դա ասմից ինչ անում ես մի հատ զու պիտի այս երեխին երկու ժամ երկացնում աջը, հենասնի ալու այս խանը մի հատ է երգեք, բայց այնի, բայց իս։ Ինքը այսինքն սա դպրոց է։ Մենք էլ չեն գիտակցնում, բայց դա դպրոց է այո թե օվել է հարսը թե ինչեր փեշը նախշուն թե տվում է հիմար-հիմար բարերան գիտեք մենք չենք էլ հասկանում այնքան խորնա է սիմվոլիզմը արքիտիպերի սենց մի հատ մեծ հանդր գիտարանա դա փոխանցում է երախոն հետո բացվում է տատիկ իրա ֆունկցիան կատարեց երախը նրան չի զանգում ոչինչ ես ես փոխանցեցի դա վերջ այսինքն տատիկները չհանձնվեն Տատիկին է փոխանցել։ Տատիկը պահեմ։ Այն, միայն պետք է մտածի փոխանցելու մասին։ Եթե ինքը փոխանցեց, այդ երախեն կարևոր չէ, հաշկանուམ་ա թե՞ չէ, անպայման հաստատ եմ ասում, մի տարի չի, երկու տարի չի, երեք տարի, 2008 թվականից միջև այսօր։ Ֆենոմենալ արդյունքա։ Հարցերեք ծնողներուն ու այդ ես աշխատում եմ։ Մեկը չի, երկուսը չի, շատ են։ Այդ երախաները 7 օր ու 7 գիշեր ծրագրեր են կանում, յոթորդ օր լրիվ ուրիշ մարդ են վերադառնում դու։ Մենք կտողնենք ձեր կոնտակտներ ինչ որ ձևով որ կապվեն էթնոդեպրոցի հետ նկարագրության։ Իրականում է դեպրոցը դեռ զարգանալու կարիք ունի, ինքը լաբորատորիան է, իշի որ ես եսի մով եմ։ Ամեն դեպրոց լաբորատորիա, հատկապես նոր, շատ լավա։ Այդ շատ լավա որ լաբորատորիա։ Ինքն նոր է, որ ահա որ մռացացիննա։ Մենք երեխային ոչ թե տալիս ենք, չգիտես ինչ մաթեմատիկա, ֆիզիկա բա, այդ սխ կամ ուղղակի ուրիշ ձևի մաթեմատիկա է։ Հեքիաթը առանց մաթեմատիկայի չի լինում թվային կոդերով, ինչի էր, ես ասում եմ, 1-ը դա մի ամբողջ պատմությունն է, ինչի է ամեկ։ Ինչի է 3 գլուխ, դա էլ մի ամբողջ խորտանիշներ։ Ու այդ խորտանիշները երեխային ահա որ հետաքնավ, դու հարցես դալինքը մտածում ես։ դալին Լիկա հարցերի պատասխանները ես որ sense բլբուլիպես խոսում եմ, դա երեխեն են ասել։ Երեխեի մոտ կա գենետիկ հիշողություն։ Այդ այդ բաները իրancs մոտ արթուն են, որ ասում, որ ասենովակը լավագույն Ոսուցիջը կոսեմ երեքեն։ Ուղղակի քիչ կան բան են մեզ սովորացնում։ Ամཐամենը պետքա իրանք չխանգարենք, իրանք լսենք։ Ուղակի տանք այդ բանը խորթանիշը ու փորձենք իրար հետ այդ խորթանիշը, այդ հեքիաթի մասին փորձենք խոսանք այն հարցերը, որ երեխék է տալիս են շապոթներով մտածում եմ, գիտեք, ոստվա ոստվա ես ի՞նչ ասեց։ Գիտեմ, որ եթե պետք լինի կարող եք մոնտաժ անել, հագիստ խոսեմ, էլի դուք արդեն ինքներդ գիտեք, որ նորովար չենք մոնտաժ ոչինչ, բայց հագիստ խոսեք։ Օրինակ, կա տենց վիպերգություն Սասնա ծռերի ց առաջ կա կարոս խաչը, որով տեվ Սասնա ծռերի մեջ կա գլխավոր հերոս, օրինակ, ով է։ Հմ, արդյոք ով է գլխավոր հերոսը։ Դավիթն ահա։ Չէ, հետ չդավիթը չի։ Ո՞նց է մահերը, ինչի սանասարը vad։ តատը։ Ծովին ար ինչ է։ Կասեք տատը։ Չէ։ Որո՞նց ճախ թողած գնացել է դա դերան։ Խաչ-պատերազմին։ Կամ խաչ պատարակին։ Պատարակն ու պատերազմը նույնն են գալումնա պատկերացնում եք, ինչո՞ւ։ Ահա, որովհետև մի տարբերակում գրած է խաչ-պատերազմին ու ուսում գրած է խաչ-պատարակի։ Լավ, մենք խաչը պատերազմ, ուր թե պատարակը տեսնում ես նույն բան նայի մարդներ անկալումների մեջ։ Գլխավոր հերոսը խաչն է։ Այս էպոսը սկսվում անից, որ այդ խաչը ընտրում է Սանասարին, գալիս է նստում աճ բասկին ու սկսում է ծյութազնավեպը մինչև է թուրի մացությունով է սկսում այդ դժբախտ։ Да проблема, да проблема, սասնա ծռերը սկսում է, ահա, որ դժբախտությունով։ Ու հենց այսօր այդ դժբախտությունն է։ Գկվի հեքիաթն է։ Այ մսրամելիքն ու Գագիկ Թակավորը, որ իր ծովինարին ու հարց է ծովինարը որտեղ է զնկավ Գագիկի մոտ, էթեր եղեն այդ ծովինարը, որ գիտակցենք ի՞նչ է։ Կվախենանք նույնիսկ։ Ուք այդ ինչ ծնող այդ աստվածածինն է, այդ մի ուրիշ ծնող ա դա։ Որտեղից էս հրեղեն աղչիկը անցավ էս Գագիկի մոտ, որը այդքան ճարժավոր է, որ իր աղջկան ասած հեշտոհանգից տվեց, որ իր երկերը չքանդվի։ Հա, ասեք ծովինարին կուզեց, բան։ Ծովինարին կուզեց, ինչ տվեց, որ պատերազմը չլնի։ Պատերազմն է ստացավ ծովինորին է կործրեց։ Նույնը այդը մсштаական խնդրեմա նույնիսկ ինձ որ ասես ասնացռերի դուտ հազնով եպ կասեմ դա հին հայկական դժբախտությունն է ավելով էլ գնեի հին հայկական ողբերգություն ոնց որ հին հունական ողբերգություն քան դревնի գրեչական տրագեդիանց միֆերը ատեն շատ ազնիվ կներ գրեյքին հայկական ողբերգություն սա ուր մեր խնդրումները մենք ի՞նչ խնդիրներ ունենք 1 1 գրած այդ գրքի մեջ մի խոսքով այդ ողբերգությունից է սկսում ու Ուսած ակնե ժամանակ որ հայտնվում է խաչ պատերազմին։ Խաչ պատարակին։ Ու գլխավոր հերոսը խաչն է։ Մենք ունենք մի հատ կարոս խաչի իպերգություն։ Այս կարոս խաչը ավելի հին էպոսական սասնա ծռերը։ Այդ կարոս խաչի մասին շատ քչերն են խոսում։ Ես էլ ինչ գտել եմ այս կարոս խաչը, ու որ նստում եմ անպայման այդ կարոս խաչը պատմում, որ տարածվի, ժողովուրդ, այս կարոս խաչը վերջն է, ես չգիտեմ։ Ու խաչը մեր խորタニշն է։ Ու մենք խաչակիր ենք, հայերի խորտանի շխաչնա, մենք ոնց ասեմ։ Մի խոսքով խաչապաշտ ենք մենք ու դրանից մենք չենք կարող հերո գնալ, հերո լ չեն։ Խաչնա արեվ։ Չէ, կարծես չենք էլ ուզում, բայց այլ հարցը ինչ կանով։ Դրանով մենք մեզ կպել ենք քրիստոնյա, հա, բայց նախաքրիստոնեական խորտանի շխաչը շատ հին։ Մի խոսքով չշերվում թեմայից, որան պատմեմ երեքին, այս խաչի պրեպերացիոն ինք ցельսեր երկվում է երկու բարով պատում, որով տ է վերեխո մասին եմ խոսելու։ Հայรี ձեռան կնում է այդ խաչը, որը գիշերը լույսա տալից ሔเรկա դարմ աշխարի հովանավորը, ինչ որ մյա փրկիչ խաչ։ Մի հատ երևույթ արնում էս հայรี մեջ, այնց գրածա շուն դավաճան հայ։ Մի կենթանիկա որ չի դավաճան, մետի շուննա մոլորակում հավատարմության խորտանիշը ու հանկարծ այդեղ կա հերոս շուն դավաճան հայ։ Այդ շուն դավաճան հայը գնում ահա կահ համակարգի մոտ ասենք թե մահմեդական ասում էս խաչը վայլ չես հայերին էլի քո պալատինա սուլթանի պալատինա վայելես խաչը վերծերը էլի սրանց սանքով են էս տուֆտեք ես, ես կդավաճանեմ այս ախմախներին հիմարներին տուֆտա ասեցի բայց պատկերացրեք ինչ ասենք շուն դավաճան հայ ոնց է մտածում հա դռները կբացեմ բան խաչը դեռ երկար չեմ պատմում էդ հակահամակարգը մեր խաչը տանում է բայց հենց տանում է առաջի օրվա արդեն ճանապարից սկսած իր ամոչ սկսում է սարսափելի խնդիրներ որ ինքը սկզվես բանտեղ չի դնում բայց գնալով խորանում խորանում կարելի է այդ խնդիրներն էլ ծածել ու կտեսնեք որ այսօր էլ այդ նոր խնդիրները մեկ-մեկ հակահամակարքում մեկ-մեկ հերթով կետերով կապարվում են հաստատ նրան որ արդեն իր ժառանգ այդ տղանམ་ անում Ու ինքը երազում տեսնում է որ ծայնը գալիս ասում են այդ խաչը ոնց տարել ես սուսուփուս տարտուր այդ հայերին ད་ քեզ ոչ մի լավ բան չի տալու porzanka դա գոգլին կքանդի գո երկիրը ու սա մատաղներով բերում է տալիս սա հայերին ու ըստ վեբը վերջան մաննոն որ խաչը նորից գալիս է տաճար ցերեկ հովանում 기շերը լույս է տալիս եւ մի տարբերակ ու մի քանի տարբերակում այդ մահմեդականը ներվում է Բայց Ուլ շմիթ արբերակում չի ներվում շուն դավաճան հայը։ Ես էս պատում եմ, բայց ավելի մանդրամասը ներըխեքի համար մեկի մյա երեքը։ է, է։ կարող է պատահի շուն դավաճան հայը շատ է լավ գիտեր, որ եթե խաչը գնա այդ հակամարտքում, մեզ սփռունի։ -կա Հատուկա դավաճանը։ Իսկս կասպից ասsin. Հա, բայց բայց չգիտեր, գիտես այդ երբ ոսում տենց բան չկա գրած, ինք շուն դավաճան հայ։ Հետո մեկի Արդեն որ խորացա ինքս ինձ եմ էլի խոսում։ Եթե երախոմ գրկել եմ ասում եմ լսի, իսկականից կարող է։ ես լա հաստատ, որովհետև նախ շունը հավանարին երբ արա երկրորդ հայը չպիտի օրենքով այդ ամենը աներ։ Ապագայի հայացք։ Այսինքն մի խոսքով ուզում եմ ասեմ երախեկին պետք չի խանգարել, իր հետ պետքա սովորել։ <վետ> Իրայ պետ հետ պետքա ուսմնասիրել։ Ու դա ահա որ հաջելի գործա ձեզ ասեմ, Աննա ջան, եթե բացեք մի հեքիաթ ու երեխայի հետ փորձեք քրքրել այդ հեքիաթը 3-ից 7 տարեկան։ Եթե 10 տարեկան, 14 տարեկան երեխան էլ չի հաղորդակցում տատիկի հետ, ուրեմն ժաման, վсё, բերչ։ Ձեր ժամանակը սփռվել է։ Թողեք է երախեն իրականքով ապրի։ Հասկացա։ Բաց կամի բան, որ մենք էս երախո զերը բռնած, ինչեվ կյանքի վերջ ուզում ենք մամայություն անենք։ Դա սենց մի երևի տարի։ Դու մեր մոտ հայերի մոտ կա այդ միտումը, ģերխնամքի միտումը, ո՞նց է։ Այդիկն էլ ուզումա որ անպայման 18 տարի կան թորը կողքից այնքան չգնա։ Պենց մի հատ բանա ուզում եմ անել։ Դա դենց չի աշխատում, ոչ մի անգամ դենց չի լի աշխատել, դա սխալ է մենք այդ երեխուն դիտություն ենք անում մենք, մենք մեր ֆունկցիան է հայմոր ոչ չեմ ասում մոր ֆունկցիան ինչ որ մի հատ օրգան ունենք երևի ավելորտ կամ ģեր աճած ģերաճածը որ մենք անհանգստանում ենք մենք անընդհատ մտածում ենք այդ երեխու մասին հետո այդ երեխու երեխու մասին թորան մասին ծորան մասին մենք ապրում ենք այդ երեխու կյանքով այդ երեխու Ոքսերը մենք բարի բուն իմաստով ապրում են տատիկները, թողների ու երեխերի կյանքը իրենցը մորածած։ Հա։ Այդ կարող է ասենք սխալա, բայց ես ասում եմ սխալ չի, թող այն տատերը, որ նստում են թախտին, իրեն գիշեր ցերեք, աղոթում են երեխու համար, բայց երեխեն պետք է azat թողել։ Դու անհանգստանում ես, անհանգստությունը քո problem նա։ Այդ երեխեն քո генննա, այդ որ դու անհանգստանում ես, ուրեմն քո մեջ կա problem մեղալի կոմեքի խնդրեմ լոծի դու ուղակի ներដաշնակվի ծային մի հանի հագիստ աղոթի իր համար դու ամեն ինչ գիտես բայց արդեն 7 տարեկանից հետո երեք են ատամը աչեց մտնում այլ ទីույթ այլ աշխարհա մտնում ազատ թող իրան է սա խնդիրը մեկ այդ երեքուն եթե հասցրեցինք միջև 7 տարեկան տալ այդ ճիպը Աշխարհը ամ ամեն ամենը, ես իմ ինչ ուrel ինչ էլ ուզում ա մտնել, ինքը միևնույնն է, ինչքան մեծան, ինքան ավելի է սիրելու տատիկին, այդ ճիպը ավելի հագիստ է բացվելու, այդ ոնց որ վարդը ոնց է բացվում։ Մենք որ հայ այս վարդին բռնենք, ինքը չի բացվի։ Անթակարակը կլնի կոնֆլիկտ, կսկսի պատերազմ հետո։ Բնութեմ դեմա։ Բնութեմ դեմա, դա բնութեմ դեմա։ Այդ վարդն է, վարդապետություն է, այս գիտելիքը ցաղիկիպես է բացվում։ Դա կարմի գլխարկը ցաղիկ է։ Դոքշաт ցինուն խոսում ենք նրա մասին, թե ինչու է կարևոր երեխաներին տալ լավատեսություն։ Կուսեմ մի քիչ այդտեղ բացենք։ Նախ, ինչու տանք լավատեսություն, բայց այդ լավատեսությունը չլինի գետնից կտրված օթերում վարթագույն ակնոցներով մի բան։ Որ էստ արկից սովորացնենք, որ չէ, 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 չարը չկա, չէ, ամեն շատ լավ է, ես քեզ ամեն ինչ եւ երկրորդ, ո՞նց չարը չկա։ Ինչպե՞ս անենք։ Այ ինչպե՞ս երեխաներին չփոխանցենք այդ հորետեսությունը, այդ նեգատիվիզմը, այդ չորացած ծառը նկ, անմիջապես նկատել ու դրա վրա ֆիքսվել, որտեղ երեխեքն ունեն հակում։ Հատկապես, չոր մի հատ տարիքա գալիս ancumayin փուլերում վեցից հետո հա, վերջ ամեն շատ վատ է իրենց մոտ դերաոցյան շրջանում կամ սեվակամ սպիտակ, ո՞նց իրենց փոխանցենք այդ լավատեսությունը, ինչու է դա այդքան կարևոր։ Նախ ինքներս պիտի այդ լավը տեսնենք առաջի երթին եթե մենք լավը տեսնենք ամեն մի ծնող, ամեն մի մայր, հայր, տատիկ, պապիկ իր երախոհ լեզուն իմանալով կկարողանա ձևը գտնել չկա բաղադրատոմս սենց սենց սեն, այնց բան չկա ամեն մի երեխան իրա ձևը ունի ու մայրն է də լավ գիտի, հայրն է լավ գիտի, պապիկն է, տատիկն է, որովհետև այդ մեր цаրի պատուղնա մենք իրան շատ լավ գիտենք Ինքներս պիտի լինենք լավատես, իսկ ի՞նչ բանա լավը։ Ինչ ի՞նչ բանա լավը, որ տեսնենք։ Բախում եմ ասել, դուք ուզում եք ձեզ լսել։ Իմ կարծիքով լավը դա լույսն է, որին պետքա ձգտել։ Ոնց որ բնությունն ինքը ձգտում է դեպի արևը։ Եկեք խորթանիշ որոշենք, չնայած իմ խորին համոզմամբ 기շերն է լավը, ախրատ, տեղը աստղի լուսիննա դուրս։ Բա 기շեր։ Հա, որ լավնա 기շերը։ Իմ կարծիքով ավելի լավնա։ Ոստի բ기շեր ավելի շատ բան ենք տեսնում քան ցերեկը։ Երբ որ լույսը չկա, չի խանգարում, մենք այդքան աստղ ենք տեսնում օրինակ։ Ապրեք։ Իսկ աստղը դի հավերժության դիտելիքնա, դու հազարամակների ինֆորմացիա է ստանում։ Արևը դուրս եկավ, մենք իրար կտեսնենք այս ծառը, ծաղիկը, մոտակա այդ հազարամակների դիտելիքը չենք տեսնում։ Հա, այսինքն, երբ որ դու հասկանում ես, որ Աստվածին ինչքան շատ լավն ես տեսնում, ենքան այդ լավը շատանում է։ Մենք ինքներս պիտի լինենք լավատես։ Ասելով չկա ճարիք առանց բալի։ Ինչպես լինենք լաված։ Տիկին հասմիկ ծաներ են տարիները։ Ես որ ունեմ հասանելիություն շատ-շատ գիտելիքների հոգեբանության ոլորտում, ես չեմ կարողանում ուշքի գալ դեռ։ Այդ գիտելիքները պետքա հանել մռանալ։ Չեմ հանձնվում, բայց հա, այ ասեք։ Գիտելիքը պետքա մռանալ։ Որովհետև գիտելիքը դա պետքա լինել եղեգիպես դատարկ, դատարկ, որ հնչես։ Գիտելիքը խցանը խցան է դիտելիկը քեզ փակում իանկամ շատ քելուկ մեկը չծանծրասեմ ինֆորմացիան ուղակի ասեմ էլի ես ինքան շատ էի կարթում մենք բոլորս էլ ացել ենք այդ տարիքում որ քեզ թվում ա վերջ կյանքը սարսափելի է ոչման չի ստացվում այդ 14-ից հետո հա ու սկսում ես կարթալ կարթալի մասներ քնտրելու համար ու աննորմալ շատ շատ էի կարթում շատ էի կարթում տարբեր լեզուներով ինչ ոնց որ 225 տարեկանս բարդ քաղաքանություն եմ կարդում, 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 կարդում։ Ու ինչքան շատ եմ կարդում, այնքան էլ ծումա ես լիքը բան գիտեմ, բայց վերջի վերջո այնքան ավելի վախեր են, այնքան ավելի հարցեր են։ Ինչքա շատ կարդում եմ, այնքան հարցերը շատանում է։ Հարցերը, հարցերը շատանում է, պատասխաններ եմ փնտրում։ Մեկին ձಾಸեց, այնձ է՝ པարզ մարդ էր, ասեց, ինչի՞ս այդքան կարդում։ Ոս դեպոր հարցերից պատասխանները գտնեմ։ Ասած հարցերի պատասխանները սենց չեն գտնում։ Այն կան չեն, որ սենց գյուղից մի հատ մեկը գալիս ասենց սմարթովա, ոչ իմաստու բան ասում դուք։ Չէ, քարտացա, սա հա սա փոխམ་ харն վայրեր գնա։ Ոնեցա պարսլեզով ասեն կարողա բարբարով էլ սենց ասի, այս։ Այո, աղջիկ ջան, սիրուն աղջիկ է, սենց դրա քարտում էս այդքան չէ, դու ի լոսում։ Ասենց, սենց, սենց, սենց։ Դու բանկը հասկանաս կյանքից։ Դու անընդհատ սենց ես։ Բան ես ուզում իմանալ, սենց արա։ Անդից է գա։ Ա ամենից ինդիանա գալիս, վերևից է գալիս։ Սա պարտես ի՞նչ ասես։ Հա, ասես դու որ սենց առնում ես այդ ինֆորմացիան փակում ես։ Ինֆորմացիան, որ հարցերի պատասխանը բաց, վերևն այնտեղից կգա։ Հենց դու գիրքը դրեցիր դեմը փակելու ես։ Ոս իսկ ի՞նչ է դա քրկիր բան ասեց այս մարդը։ Գնաց հետո հասկացա, որ իսկականից կա այտենց մի բան, հələ մի ոպե մոռանում եմ ինչ կարդացել եմ։ Դիչամում հերենակների անուններ տամ, որ հանկարծ հակագուված չլինի, որ որտեղ մեկը մսից ֆենոմենալ գրականություն ա, իրոք ան ուժառանցություն կա, չէ՞, ֆանտաստիկ գրականություն ա։ Ու հանկարծ այդ բոլորին sense դրեցի կողքի, ասեմ, իրոքը պետք է իսկականից դատարկվել։ Դատարկվել, հələ է, այս ի՞նչ է, լրությունը լսեմ։ Ինչպես ինձ լսեմ մետրոյում։ Ինձ լսեմ, այն երախոջիչ է, այս հավքը։ Ու հետո սկսեց ամեն ինչ հատ թեթևանալ կարող է տարիքն էլ արդեն հասա որ ամեն ինչ որ ասեմ 24 տարեկան այ 24-ում կատարյալ երջանկություն է սզգում մի հատ կատարյալ երջանկություն ամեն ինչ քեզ ուրախացնում է ու կյանքդ էլ ասես այնքան շատ բան ինձ տրվել է կյանքում հիմա էլ է տրվում իմոթ մենակ մի հատ խնդիր կա ասեմ գաղտնիք իմանա քեզ միշտ ունեմ ցանկից գացողություն թե որիցքան շատ ինձ տրվում է ի՞նչ عايزնից պահանջվում ի՞նչքան պիտի անեմ որը սպորտի տակից դուրս գա, որով շատ-շատ եթերվում, շատ։ Չեք հասցնում այդքանը հետակ մեզ։ Չեք հասցնում այդ առաքելության, գուցե դա առաքելության գաղափարն է։ Դեմս էt առաքելության գաղափարնա, որ որ ինձ դիպեց այդ ռոմ, այդ ամեն ինչը թողել մի վարքյան անգամ չմտածել դրա մասին, գնալ բամբակ։ Էդ պրոֆեսորը ապրոքս հետ ու ջուրի քերեքի հետ աշխատում ենք։ Մենք ես որ դեպի շատ նախանձում ենք, որտեղ փամբակը բաժանել է կանետ աստղերը, կանետ երեխան։ Փամբակը հենա եկեք նախանձելու բան չի։ Էդ քին հասմիկ, դժվար է։ Դժվար չեր, այլ շատ հեշտ է։ Պայմանականություններն ու պարտականությունները մեր ցնողներից վրա շատ մեծ է, այսինքն բեռը։ Վերցերեք ձեր երեխային, մի եկեք փամբակ գնացեք այգի։ Էդ բեռնաթափում պիտի լինի։ Գիտեք, մի հատ պետք է հասկանանք գպնել բնությանը գեր խնդիր ի՞նչ պետք է անել գպնել բնությանը դուք գտեք մոտակա ցառը նստեք ցառի տակ հանգիսթողեք գրքեր ծանրերի հա ինֆորմացիան հեռախոսը իրենք սախ կան բնության մեջ Ա ամեն ինչ կա բնության լավագույն ուսուցիչը լավագույն բժիշկը լավագույն հոգեբանը լավագույն խորհրդատուն բնությունն է ցես հոգեբան ձեզ հաշվի Ինչ բանը բնությունը։ Տեսեք բնը, բնը, բանը, բաննա։ Էն նույն բաննա։ Նույն բան։ Բուն է բանը, հա։ Հա։ Բունն է, տունն է, բանն է, բունն է, լեթ բոլորը։ Այդ փճակի բունն է, էլի, որի մեջ նստած պիտի նստի հազարան բլբուլը ոչ թե կկուն։ Պաշկան, կկուկուին ի՞նչ են անում։ Վախացնում են պանիկայի մեջ են գցում։ Ո՞նք կոնսկսում եք այրաձակերին՝ տալ։ Կարելի է դեկկը հեքիաթը պատահ շատ լուրջ է հետ։ Դିକին հասմիկ, ի՞նչ է, ախալ, անհնար է առանց հեքիաթների գնալու։ Մենք արդեն երրորդ հեքիաթին հասանք, այլ չասեմ էպոսներից քանի հատ խոսեցինք։ Ինչ հեքիաթ էսօր կարդանք մենք, որպես ցնող։ 3 հեքիաթ խնդրում եմ ձեզ։ Կարո՞ղ եք մտածել։ 3 հեքիաթ ուշեք, որ մենք որպես ցնող շատ լավ կլինեն որ վերերդարցենք այսօր։ Ոչտեեր երեքի համար։ Դա հլի առանցին Փորձեմ առ ճշտել օկնենք մեզ երեխային ինչ կարդանք հիմա։ Բայց երեք բան, որ ձեր մտքում կանցնի, անկախ նրանից ինչ ազգությանն է, ինչպես ասացինք, հիմնովարար թեկ ները բոլորը ազգերին են պատկանում, մի քիչ, այսպես, մի քիչ այնպես։ Ինչ եք կարդանք, որ որ վերադառնանք այն Wi-Fi-ին, որին պիտի կապնեինք, որ վերադառնանք բնությանը։ Բանին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ Դուք ո՞մս մի ոսմանքան հեքիաթ կամ։ է, Ինչ էլ ել... կարթակ, ինչ էլ կարթակ, ճիշտ է։ Ուղակի ուրիշ աչքով կարթալ։ Ուրիշ աչքով կարթալ։ Կամ երկրորդ հարցի երկրորդ պատասխանը ոչ մի, ոչ մի հեքիաթ մի կարթացեք։ Ոչ մի բան մի կարթացեք։ Ուղղակի նստեք է цаրի տակ, կա օրնություն։ Հիմա ասենց եկեք դես օրնը։ Լուրջ եմ ասում, նայելու եմ այս հաղորդումը Զարմանամ ասում։ Իսի ինչեր եմ խոսելու եմ։ Տեսովա։ Իսի չի ասում, այնինչ են ճասցի կամ ինչի, իսի ցխելուք բաներ աս։ Դե Զարմանակ Աննա ջան, եկեք ես ձեզ օրնեմ։ Ամսի 30-ն է տարեդոթ։ Մեզավ ետից, ձեզ ահավետից, Աննան նստել ցարիի տակին, բրչամ թալել, բրչամը գիտեք, չէ՞ ինչ էս, բրբեջորեն էս մազն, հա։ Բրչամ թալել ցարիի ծերին դուք կկըպացեք цаրիցերին ձեր wi-fi-ը կկըպածը կապը ստեղծվածը աննան նստեց կապ ուդ քուրակ նստեց այդ հերը ընձին մեջքին կապեց պողպատ ուրակ պինդ մեջկով լինի թուրքեցակինը ձեր ձերքը հաղտական աննա ջան ու սենց սենց լիքը լիքը լավ բաներ ձեզ վորդուկ բենլինը գոյանա ջան։ Նոզվեցի կնիշքը։ Այս երբեք այդ կապը այդ եզերական цаրի հետ չկտրվի։ Այն ժամանակ ամտեղից կգա թե հեքիաթը, թե խոսքը, թե ծայնը։ Մի կարթացեք, զորմի տվեք այդ ուղերին։ Թողեք, թողես ծաղիկը բացվի, հագիստ բացվի։ Այնքան անգրո, ես իմ տատիկի օրինակն եմ, ասում տառերն է կարքին չգիտեր իմ տատիկը։ Բայց իհքանի մասացյունա փոխանցիկը որ հիմա դուք չգիտեք ո՞նց էt ամբողջը ո՞նց էt ամենը փոխանցում ու աս սորա եթե ասեն հասմեք ո՞վ է քո հովանավորը որ երկու կենտրոն բացել է senz որ խոսում եմ ինքներս նայում եմ հետիս սա էս սորի ծերը բartzած է ու հələ գնում եմ հա նախ հետ չեմ նայում որովհետև շատ բանա շատ հեռու եմ եկել, շատ հեռու էս ճամբարը։ Որսեմ ես միլիոն տարի ապրում եմ, էլի այ այս տպավորությունը ու ո՞վ այم հովանավոր, դտում թևերով եմ ես հսթռնում, ասում եմ տատիկս։ Այն տատիկի շվակը այդ ին վրայա։ Որովհետև էլի ինքը ոչ էլ կարդաց է։ Ուղակի ին մրճամը շատ սիրում օպերացիա արես, կապեց այդ ծառից։ Ու ինքը գնաց, գնաց նախնին, դարավ այդ ծառի այդ հոգին կա ով զգում այդ նախնինի հոգին արդեն բրչամով կպած այդ ցարից այդ պատկարելությունը դու սկսում ես այդ տեսնել հիմա այս սենյակում ամեն մեկս մի բան կարող ենք տեսնել կարող ɑնտեղ ինչ-որ աղբա բայց ստեղ մի հատ ֆանտաստիկ ցաղիկա ցախկում ձեր ձեռնա ցաղիկը տեսնենք թե աղբա երկու կլավատեսիչան դուք տեսեք այդ ցաղիկը բայց ասեք գիտես ընտեղ աղբել կա ու եթե այդ աղբը մի քիչ է մեծացավ ցաղիկը չորանալու է ու մենք այս աշխարհում ենք որ համես ցաղիկի վրա հիանան կամ էլ են աղբը մաքրենք Լավատեսություն ու զգոնություն։ Զգոնություն ու միշտ այդ հոսքը կպավի իրար։ Մենք եթե գալիս ենք այս աշխարհ, մենք եկել ենք պատերազմի համար։ Մենք չենք եկել։ Ինչը նույն պատարակն է մեջ ընկնել։ Որովհետև լույսը բացվում է այդ պատերազմ, ակլորը կանչեց, արևը բացվեց, սկսվեց։ Մութն ընկավ, սկսվեց, գիշերը յուրահատուկ եթե կաննել ծեսը, ծիսակարգը։ Ծիսակարգը ինքը պատերազմ, աննթատ է ճարքը կա, դևերը կան մեր մեջ է կան որ մեջ ես ճանաչում, դրսում ես ճանաչում, հախտում ես։ Խաղաղություն բառն էլա մեր անկալումա, չէ՞ խաղի խաղի մասը, եթե մենք խաղում ենք, մենք խաղի կանոնները, գիտենք մենք հախտում ենք կամ պարտվում ենք երկու բանով, երկ այսուանթած խաղում ես։ Մեկը հախտես, մեկը պարտվաս, դա էլ այդքան։ Այն пассив վիճակը չի խաղաղությունը, пассив վիճակը մահն է։ Դա ված բանա, մեր դամը մահ, մահ գիտակցալ անմահությունած, շատ սիրուն բանա։ Այդ գիտակցությունը, այդ բանի հետ կապը աննահությունն է։ Դրանով հավերժ աննահարժեքներ, որոնք անընդհատ մեզ սնում են, մեք շատ ուժեր ենք, են կանաչան, որովհետև պատմությունն ա շատ, ժառանգությունն ա շատ մեծ։ Երևի Աստված մեզ խնայում է, գիտեք, որ չի բաց մեծ այդ ժառանգությունը կը պայթենք, չեն, չեն դիմանա, դիման, չէ։ դիման, Ես ես չէի կասկածում, որ այսքան հետնակ շնորհակալ եմ ողնության համար, մեջքս ուղվեց, ամրացա, Ես նոր տարին կմտնեմ հենց այդ 0 օրնությամբ, այդ երկਹਾական ջիս, այդ խոսքերը, այդ ամեն ինչը։ Երկրորդ հա, այդ լավատեսությունն ու զգոնությունը, ասենց ոնց, ոնց որ մոտ է ս番 եղա, որ երեխաներին սովորացնենք լավատեսությունը, բայց որ պսի գետնից չկտրվեն, զգոն լինեն, շուրջ բոլորը նայեն։ Այդ երեխեքը պայքարող են։, են Այնքանն էի ճանձնավոր չէ՞։ Ճանձնավոր են, իրանք ուժեր են։ Իրանք չեն եկել հենց այնց։ Երբ ինքը պայքարում է, ինքը ֆրումինձ է նույն որպես իշ ծնող։ Ես կքաջալերեմ, թե կասեմ ուրց չունես, թե լավ, ոչինչ, դե արի զկո միառա, մի պայքարի։ Հանսնա վիշ, այդպես հեշտ է։ Ու այդ տեղ ա որ մենք պիտի չսխալվենք։ Դե։ Նախ պիտի միշտ երախոմ պահես պայքարի մեջ։ Միշտ լուսը բացեց, հավը կանչեց, քո օրը, նոր կյանք, նոր աշխարհ, դու մտնում ես այս աշխարհ։ Թե չեմ մի հատ մի պայքար, երկրորդ մի պայքար, հետո խնդրենք էլ չի պայքարի։ Ինքը կծուլանա, կքա։ Ո՞նց կասեմ դա։ Լարը, որ լարում ես է, բուրձիկը պետքա լար է սան ընդքա։ Ուզենք, չուզենք։ Թե չէ, ինքը լղկելուա չի նվագելու։ Եթե ձեզ պետքա լղկած երեխա չնվագող, հարմար, փափուկ, մի տեղում նստած։ Հետո այս բանին ինքը հետո հետո տանջվելու եք այդ մի տեղում նստած, ողակի դուք բերել եք մի դերում գիտեք կան ասուններ, ասուն աստված ինքն էլ ասողա, չէ՞։ Ես չեմ ուզում ոչ մեկին վիրավորեմ, հիմա կան անասուններ։ Անասունն է, այսինքն որը չի ասում, ովը աստված չունի, հասկա, այդ ասը չունի։ Խոսքը չունի, ինքը միսիա չունի այդ։ Հասկանու՞մ եք, անասունը դա վիրավորանքային բանն է, որ ախոր դու պիտի ասես է, դու եկել ես ասի համար խոսենք շատ մեր երեխայի հետ երևի կամ ուղակի գնանք ծառի տակ նստենք իրանք գրկենք իրանք լսենք հա իրանք գրկենք իրանք սիրենք իրանք լսենք շատ անգամ երեխան փակվում են որովհետև մենք չենք հասկանում իրանք ինքը մի բան ասում է տեն մը խանգարեցիկ էl ի՞նչ ենք անում սկսում է փակվել կամ տալիս ենք ձեռը մենք մենք ենք տալիս ամենք ենք տալիս մենք էս գործիկը երեխուն որ ինքը մեզ չխանգարի որովհետև մենք հիմա բանակցությունների մեջ ենք՝ թող միաթես մուլտիկը նայի մեք 2 3 մենք ենք ստիպում որ ինքը անասուն եղավ դե օրնությունը երեք ու ճիճը տան մեջ օրնությունն է գորոցը ճըոցը վազեց ճարտեց դա օրնությունն է որտեղ վազ այն ինչ որ ճարտեց լավ արեց ված էներգիան ցավն ու ճորը վերջ կոտրվեց պիտի սիրենք երեքին ինչով մտնենք 2024-ի դին հասնիկ ինչ մտքով ինչ հույզերով ինչ սпасումներով ցնծությամբ եւ ուրախությամբ դե ասենք ցնցալցեք ուրախացեք հեկավ այդիս որ շեն լինի մեր տունը աշեն աշեն մեր տունը աշեն ավետիս օրենք մեզ հասկանանք որ այս նոր տարով նոր արև ծնվեց ու կանդված շենը պիտի շինվի պետք է այդ աշենը լինի մեր տունը մենք մեր երկիրը մեր մոլորակը մեր դիզերկը Ինքնօրտային դիեզերաշինական արարողությունն է դեպի լույսը գնալով ովքեւ նոր արև է եկել ու նվիրենք մեր ո՞նց ասեմ մեր դիտակ մենք ինքներս էմես զգանքպոջերի երախա հա ենք հանկուսեմ սպասենք այդ ամը որովհետև 1 այդ փոքր երախ են է հախտում փոքր տղեն փոքր աղջիկն է հախտում բոլոր հեքիաթներում դա օրենքն է ի՞նչ է նշանակում փոքր երախա տատիկ տատիկներ ջան էս առաջ աստված էս է դառնամ տատիկ երազում եմ այդ երջանիկ փորո ես լինեմ տատիկ Դա ուղղակի մեծ ցնցությունա, որ երբ որ դու տատիկ ես, բայց զգում ես քեզ փուճուրիկ աղջիկ, որ կոմեջըm փոքր աղջիկ եm, փուճուր երախ եm։ Կա, որսեմ ի՞նչ բանա, այսինքն ես գրողն եm այդ ավանդույթների ու կապը սաննդա ցարին ա հերիք չի հետնել ինձ թույլ եm տալիս, լինել նույնքան ազատ ու ստեղծարար, ինչքան երախ։ Այդ երախեն անընդհատ ստեղծում է քո մեջ։ Դու ուղղակի մեկ էլ հանկարծ սկսում ես շփտալ, որովհետև տեսնում ես նույնն է պուճուրիկ աննային, կարող ավելի բանտիկով, ցանկիտ տեխնիկով իրանից մեծ, ծումից աճիքներ։ Ինքը կա, այդ երախեն կա, ու դու միշտ խոսում ես այդ պուճուրիկ երախոհի հետ, որովհետև ցանկացած իրավիճակում այդ պուճուրիկ երախենը աղտելու։ Ոճը ես դա թիլիկ գիտալիքներով։ Այսինքն իմ մեջի ազատ լավատես։ Երեխան ստեղծարար երեխան հաղթելու միշտ ու եթերգեկի աշխարհը մանկական աշխարհը դիա լավատեսությամ։ Ինքը ինքը ամբողջությամ դա։ Հեկյատի տուն ես այդտրան ասում եմ, հեկյատի տուն։ Դուք հեկյատի տներին նույնպես։ Ահա, ոսեն պիտի լինի այդ հեկյատի տունը։ Շնորհակալ եմ ձեզ անչափ։ Կարելի էր անվերջ խոսել, շատ բան որ ուզում էինք խոսել, չհասցրեցինք բացարձակ չեմ փոշմանել, որովհետև խոսեցինք շատ ավելի խորը ու շատ ավելի լուսավոր ու շատ ավելի կարևոր թեմաներից։ Շնորհակալ եմ անդាចան եսել։ Շատ Եթե ցանկ Tact 엘ի ձեզ կհարavirեմ կբոկեմ ձեզ իրակի օրով ձեր գեղեցիկ բնության գրկում գտնվելու ձեր տներից, ձեր արորիայից, ձեր ամեն ինչից, որ մենք կարողanak ժամանակ առ ժամանակ փոխանցեք այս ամեն ինչ։ Սիրով ես ել արդից օգտվում բոլորին հարavir եմ մեր գեղեցիկ վայրերը, որովդ եմ մի բան, եթե դու խոսում ես, մի բան եթե բնությունն ախոսում։ Այնց որ այս ամենի մասին կարելի է վերապրել ոչ թե խոսալել վերապրել բնության գրքում համեցեք մեր կենտրոնները սար յուրական զոր լորի համեցեք շնորհակալ եմ